Ușor poloniți reli hava dat cialner. Amena vadei evkerechani coke order. Reli echpairneri Christos, cuireri evi echpairner. Diamar mezura hutiune aisor cer meci cât nevil. Ev aisur badarak madusanel astuzo anunov. Nachivaraj cu zei imzin cu snergaiațnel, iete voci. Haortutun mi-am megomengla. Որպեսի երգում կսալ թե դուք զիջասնակ, ես ալ ձեզ ճանշնամ, գիտեմ, որ Ռոմի հայկաուտն է, որ ներգա է այսօր բադարակին ընտածքին, թազեր գնալավոր չեն ճանշնարզիս, ես Լատին Ամերիկայի հայկաթողի համայնքին եպիսկոպոսն եմ, սրբազանը, հերուեն եկած եմ, որպեսի մեր եղբայր եպիսկոպոսներու հետ միացած ունեցանք սինոդոսը, որ կմարվեցած Լիբանանու մեջ։ Այսօր հոս կգտնվիմ Ռոմի մեջ և մի քանի օրեն կվերադառնամ մեր վայրը, որ է Արժանտին, Բրազիլ, Ուրուգվայ, ուր որ մեծ հայ համայնք մգա։ Այսօր գնանք կսենք, որ Լատին Ամերիկայի մեջ ընդհանուր գերբով գրեթե 200,000 են հայությունը, ընդհանուր հայությունը այնպես է, դժբախտաբար արևելքեն, Հայաստանեն, շատերը գխախտեն և գուկան, թե Հյուսիսային Ամերիկա, թե Հարավային Ամերիկա, և ամենքն ալ առաջին բանը, որ կպնդրեն եկեղեցին և դպրոցը։ Պարք Աստուծո ասված մեզ եկեղեցի դվավ առաջին կհանաներեն, որ հասած են արդեն մեր Լատին Ամերիկա 1924-ին ընտածքին, չարտերե վերջ, և կամաց հիմնած են եկեղեցիներ և դպրոցներ։ Սրեյներ, ձեր ուշադրությունը կուզեմ գրավել այսօր, բարձապես այս սուրբ ավետարանը, որ լսեցինք, եթե ձեզի հարցնեմ, ինչ հասկացաք այս ավետարանեն, անշուշտ ամեն կտարբիրիսեք Հիսուսի հրաշակործը, որ եղավ հացը և ծուգը բաժնել 5,000 հոգվու համար։ Ճիշտ է, Աստուծո որդին էր, որ գրնալ աս հրաշքը կործել, սակայն բուն այսօրվա ավետարանի նպատակը անիգա չէ։ Հիսուս առաջ, որ այդ հրաշքը կործե, այս բոլոր ժողովուրդը տեսավ, որ իր ետևեն գուկային, Հիսուսի ետևեն և աշակերտներուն ետևեն, ոչ թե որովհետև անոթի էին, որովհետև ուրիշ տեսակ անոթություն մու ունեին, ձարավ էին Աստուծո խոսքին։ Եվ ավետարանիչ Սուրբ Մարգոս այսօր գսե, որ Հիսուս տեսնելով զիրենք, կուտը շարժեցավ։ Եվ որ գսենք կուտը շարժեցավ, ոչ թե մեղկացավ իրենց վրա, կուտը շարժիրը մեկ մեկում վրա, նշանակե սիրեց զիրենք։ Հիսուս արդահայտեց իր սերը այս բոլոր ժողովրդին հանդեպ, որովհետև գրեսնեմ, որ իբրև ոչ խառներ էին առանց հովիվի։ Եվ գշարոնագի ավետարանի չսելով և իրենց շատ բաներ սորվեցուց։ Այսօր Հիսուս մեզալ իր կուտը գշարժի։ Ինչու բիտիսեք, ինչ հրինք մենք։ Սիրեյներ, ամեն օր գելենք, գարտնանք, նմեր նախաճաշը գնենք, կործի գերտանք, ոմանք տասերու գերտան, ոմանք կաշխադին, ոմանք ամեն դեղ, ամեն պան գնեն։ Սագայն մեր պուն հոգևոր սնունդը մի անգուկանք երբեմն գիրագի օրը ճաշագելու։
Եվ մեր հոգևոր սնունդը միտիսեք որ կգադարենք ինչ որ եկեղեցին մեզ գարաչարգե։ Եկեղեցին ինչ թե որ գարաչարգե որ գիրակի օրերը Աստուծո օրը պատվենք եւ երտանք Աստուծո շնորհակալություն դալ եւ խնդրել ինչ որ պետք ունիքն է մեր առողջության համար, մեր կորձերու համար, մեր ընտանիքներու խաղաղության համար, աշխարհի խաղաղության համար, այս բոլոր բաներուն համար գաղութենք։ Սակայն սիրերիներ, շաբաթը 7 օր ունի։ Եվ 7 օրվա ընթացքին, եթե հաշիվենք, 1 օրվա ընթացքին քանի ժամ կդրամատրենք մեր գործերու համար, այսինքն աշխատելու, դրամշահելու, մեր ընտանիքը լավ տեսնելու, բժիշկներու երտալու եւ այն եւ այլ, այսինքն մեր մարմնական խաղաղության եւ հանգիստի համար։ Սակայն սիրելիներ, մեր հոգին ինչով կլցնենք։ Ինչպես որ մեր մարմինը սնունդի պետք ունի, նույն չափալ մեր հոգին սնունդի պետք ունի։ Արդյոք ես կնամ ձեզ ասել մի անգիրագի օրերը գերեք։ Ոչ, չի պավել մի անգիրագի օրերը ուդել, ամեն օր պետք ենք ուդել։ Եվ ամեն կսալ ոչ միայն մարմին ենք, ամեն կսալ թե հոգի ենք եւ թե մարմին։ Որքան որ մեր մարմինը կգերացգրենք, մեր հոգին ալ սնունդի պետք ունի։ Եվ հոգվոս սնունդը այս է։ Քանի ժամ, քանի վարգյան մեր կյանքեն կդրամատրենք շնորհակալություն հայտնելու մեր Աստուծո այն սիրուն համար, որ մեզ կուտա։ Սիրելիներ, եթե Հիսուս այս հրաշքը կործեց այսօր, որ 5000 հոգի են ավելի գերագրեց, բայց նախ եւ առաջ տեսավ, որ ոչխարներ էին առանց հովիվի, եւ կուտը շարժեցավ, սիրեց սիրենք, եւ մեր Հայր Աստվածալ մեզի այնքան գսիրե, այնքան գսիրե, մի մտահոգվիք, եթե ամեն կսալ դուքալ, մենք ամեն կսալ մեղավորներ ենք, սակայն Աստված իր որդիները գսիրե։ Մենք միայն ոչխարներ չենք Աստուծո համար, իր զավակներն ենք։ Սիրելիներ, ուրեմն սիրենք զիրար, ինչպես որ Հիսուս սիրեց մեզ, եւ իր կյանքով ցույց մեզի ինչ կնշանակե սերը։ Հիսուս մինչև խաչելության հասավ, եւ խաչելությունը կակատնագերտն է սիրո արդահայտության։ Մերավ իր կյանքը տվավ մեզ սիրելով, սակայն գիտենք, որ հաղթանակով երավ եւ հարություն առավ։ Ուրեմն մեր քրիստոնյական կյանքը միայն մեկ գիրակի օրվա համար չէ, միայն մեր գիրակի օրվա հոգևոր սնունդը չէ, այլ ամեն օր, ամեն վարգյան, ամեն գործի մեջ, որ գնենք, հիշենք, որ Աստուծո զավակներ ենք, եւ այսպես ապրելով պիտի տեսնենք, որքան կփոխվի մեր կյանքը։ Անշուշտ, երբ որ կսեմ, ձիրար պետք ենք սիրել, սիրո պայմաններեն մեկը եւ ամենեն կարևորը ներելն է, այն է, որ ամենեն դժվար բանն է մեզի համար, մարդկության համար։ Եթե աշխարհի մեջ այսօր պատերազմներ կան, հիվանդություններ կան, այնքան դժվար վարգյաններ կանցնենք, ճիշտ անոր համար է, որ չեն գիտեր ներել։ Ուրեմն մենք որ քիչ ենք, քանի հոգի ենք, 30-40 հոգի, զիրար սիրենք, սկսինք մեր ընտանիքներեն, անմիջավայրեն, որ ուր որ կաշխատինք ու գավրինք, կործադրենք այս երկու բարերը, ներել զիրար, որովհետև ամեն կսալ մեղավոր ենք, այս դերումով պիտի հասնինք դժմարդության Աստուծո սերը, որովհետև Աստուծո զավակներ ենք, եւ Աստված կպնդրե
ամեկնուս երջանկությունը եւ հավիտենական կյանքը։ Ամեն։ Ooh.